մեր բոլոր բաժանմունքներում վիրաբուժական թերի բոլոր բաժանմունքներում եւ 1-2 հոգի թերապևտիկ բաժանմունքներում մենք ստանդարտ ուժում ստացող զինվորներ ունենք։ Մոտ 80%-ի վիճակը բավարար միջին ծառայության են, բայց ցավոք ցեդի արդեն ունենք ծայրահեղ ծանր եւ ծանր զինվորներ։ Նաեւ պաշտպանության նախարարության զինվորական հոսպիտալի հետ համագործակցաբար արդեն կատարում ենք դուրս գնումներ, այսինքն իրենց հետ պայմանավորված պայմանավորության համաձայն իրենք գալի զինվորներին տանում են հետագա շատ թեթև վիճակում գտնվողների մասին է։ Հետագա որոշակի փուժման կամ արդեն բժշկական հանձնաժողովով որոշելու հետագա ճակատագիրը շարք է վերադառնում, թե արձակուրդ է տրվում, թե ընդհանրապես ոչ մի դանի է ճանաչվում։ Իսկ կարող եք ասել, քանի հոգի արդեն ծառայողներից, որ դուրս են գրվել։ Կարող եմ, այսօր էլ մենք ունենք դուրս գրում եւ արդեն այսօրվան հետո մոտ 3 տասնյակ, ներողություն 4 տասնյակ, 40-ի մոտ, որ մենք նաեւ ունենք կամավորներ եւ ոստիկաններ, ինչպես գիտեք, ցավոք ցեդի բավականին ոստիկաններ ունեցանք դժված կամ վիրավոր ոստիկաններին եւ կամավորներին դուրս են գրում ոնց որ քաղաքացիական պացիենտներին, այսինքն առանց հանձնելու հանձնաժողովին։ Եթե կարելի նաեւ ընդհանուր առմամբ կարող եք գոնե ասել, թե հիմնական վիրավորումները ինչ տեսակի են, այսինքն ուզում եմ հասկանալ։ 99% բոլորը բեգորային տրավմաներ, անոթային ունենք բավականին, հիմնականում տրավմաներ վերի վերջույթների, ստորի վերջույթների։ Կան որոշ քանակությամբ ավելի քիչ, շատ ավելի քիչ որովայնի շրջանում, բայց համարյա բոլորը դեգորներ են։ Ծայրահեղ ծանրներ ունենք շատ քիչ եւ կայուն ծանրներ։ Մենք ունենք նաեւ ծայրահեղ ծանր ընդունված զինվորներ, որոնք վիրավորներ, որոնք ինտենսիվ թերապիայի եւ վիրահատությունների արդյունքում նորից գանգուղային տրավմաներ հիմա կայուն դրական դինամիկա ենք արձանագրում։ Այս պատերազմի արդյունքում դժոխքերի ճշոր մեծամասնությունը բանակ զորակոչված ժանկետային կամ պայմանագրային զինծառայողներ են, կամ նույնիսկ ամեն դեպքում զինկոմիսարիատների կանչերով։ Մեր պարտքն է երեխաներին առողջ, մաքսիմալ առողջ հանձնել իրենց։ Մենք մեր մոտ պահում ենք միջև կայուն լավացում։ Մենք երեխաներին հանձնում ենք ռազմաբժշկական հանձնաժողովին կամ արդեն առողջացած կամ բավարար վիճակում, որոնք սովորական քաղաքացիական պայմաններում կարող էին ամբուլատոր կարգով բուժվել, այսինքն ժողովրդի լեզվով ասած գնալ կար բժշկի հսկողության տակ դնել, այսինքն քայլում են, լրիվ ադեկվատ են, 1 կամ 2 վիրակամբության խնդիր ունեն կամ նախկինում արված վիրատության կարելի հեռացնելու ուղղակի հսկողության տակ դնելու։ Այդ կոնտինգենտին մենք պայմանավորվածությամբ հանձնում ենք ռազմաբժշկական հանձնաժողովին, որը հատուկ փաստաթղթերով իրենց տանում է էլի հատուկ հավաքակայան բժշկական, որտեղ եւ կատարվում է ռազմաբժշկական հանձնաժողովի նիստ եւ որոշում է իրենց հետագա ճակատագիրը։ Մնացած միջին ծառայությանը ծառայած ծառայել մենք բուժում ենք։ Արմենիա հանրապետական բժշկական կենտրոնի ռեսուրսների 90% ուղղված է մեր բանակի եւ զինվորներին։